Del Giampaolo says, "Yes, cohete mort merit semtves. Yes, enkan sirtas likna, esornens mi hat iravichakum em haytnvel 74 hamari avtobusi mej. Et inch haytarak vichakum haytnvetsi yes, 63 tarekan kinem. Yes der naman viravorankner chei statsel, vor varortha Կարա պասաժիրին ընդամենը մի հարց տալու համար այդ կարգի վիրավորի։ Ասում եմ վարորդ, անընդհատ հեռախոսով միկրոֆոնով խոսում է Դավիթ Հաշենից մինչև Մոսկովյան փողոց։ Լրացի ձեն չհանեցի։ Տեսնում եմ անընդհատ ասում է 10 հոգով իջնում եմ, 10 հոգով իջնում եմ, բայց գումարներա, որ ինքը վերցնում է պասաժիրներից, մի քանիսը գցում են, մի քանիսը։ Վերջը չդիմացա, ասում եմ Վարորդ ջան, ինչի չեք պահանջում, որ մարդիկ գումարը գցեն դրամարկղ։ Այնտեղ կա 50 դրամի, 100-ի, 200-ի, 500-ի, որ կարան իրանք գցեն ու իրանց մանրը վերցնեն։ Ինչի չեք պահանջում։ Գնել ջան, այդ հարցը տվեցի ու մի խայտառակ իրավիճակում հայտնվեցի։ Նախ ժողովուրդը ինձ ինչ արեց, մի 20 հոգի կլինեին։ Դու քո ինչ գործնա, դու ով ես, նստել ես գնա քո տանտեմը իջի, այն մարդը հոչի վեկալում այդ փողերը, ինքը տանելու ամուծի, մեկն էլ մի 70 տարեկան տղամարդ էր, սկի չհասկացա այդ տղամարդ էր, թե ինչ էր։ Նենց մի բորբոքված վիրավորեց, ասում եմ այ դրա համար տրանսպորտը կարան եւ թանգացնեն, ինչի մասին է խոսքը։ Լավ են անում, ձեր չի տալի, չի գնա ոնց ուզում ես գնա, ասում եմ ընկեր ջան, հանգստացի կնոջդ խոսալու ձև իմացի։ Ես քեզ հետ չեմ խոսում, ես վարորդի հետ եմ խոսում, ես հարցս վարորդին եմ տալի ու վարորդը ինձ ինչ է ասում։ Այ քո նմանների համար եմ գնացել կռվել, ասում եմ տղա ջան, ես հարազատ եմ կորցրել այդ պատերազմում, մեր թորները ծառայել են, դիրքերում են եղել, ես ինչերի մասին է խոսքը, ես ինչ եմ հարցնում, դու ինչ ես ինձ ասում, դու ասում ես քո նմանները քանդում են այս երկիրը, ասում եմ տղա ջան, աշխատել եմ երկրից ծանր տարիներին, հայրենիքիցս մի օր չեմ բացակայել, հարկեր եմ վճարել, երկու ընտիր երեխա եմ դաստիարակել, մեն մենակս, ես դու ինձ ի՞նչ ձևով ես իմ հետ խոսում, ես ո՞նց ես դու ինձ վիրավորում, ես ասում եմ արունների մեջից դիակներ եմ հանել, ասում եմ հարգելիս իմ խոսքը որտեղ է, քո խոսքը որտեղ է, ես հարգում եմ քո ճանապարհը, ես քեզ չեմ վիրավորել, դու ինչի ես ինձ վիրավորում, դու ասում ինձ գողի տեղ ես դրել, ասում տղա ջան, ես քեզ գողի տեղ չեմ դրել, ես ընդամենը քեզ մի հարց տվեցի, ես ինձ սևի ես դու ինձ հետ խոսում, ուզում ա տրանսպորտի փողը տան, ուզում ա չտան, ես ոչ մեկին ոչ պարտադրում եմ, ոչ էլ պահանջում եմ, ասում դա քո անտարբերությունն ա, այդ կարգի անտարբեր մարդը ու կարա դիրքերում լինի, ես ինչի մասին ես խոսում, դու այսօր եթե անտարբեր ես քո տրանսպորտը, մարդիկ կվճարեն իջնեն, թե չէ, ես այնքան փող եմ ստանում, ասում ես շատ ուրախ եմ, ես գիտեմ, բայց ես քեզ ընդամենը մի հարց տվեցի, մի խոսքով գնել ջան, ինչ հոգնացնեմ քեզ, այդ վարորդը, հլե այդ վարորդը, որ վիրավորեց, ինչ որ խնդիրներ ուներ երևի իր մեջ, բայց մեր հասարակությունը սարսափելի վիճակում ենք, սարսափելի մի ժողովուրդ, որ 30 տարի մի բուր բրնձի ու մի կես լիտր ձեթի վրա հենված ապրած լինի, ես այնքան շատ եմ մտածում դրա մասին, մեր իշխանությունն ու մեր կառավարությունը շատ դաժան ճանապարհ ունի անցնելու, այնքան վատ առողջ էի, այնքան վատ էի, որ մի հատ էլ իմ տարիքիկին երևի մի ատամանի, ոնց է գոռում վրես, ասում եմ տիկին ջան, դու քեզ խաղճա, քո վիճակին մի հատ նայի, էդ ինձ սևով ես դու ինձ հետ խոսում, ես ոնց ես գոռում դու իմ վրա, ախր ես վատ բան չեմ ասել վարորդին, չեմ վիրավորել, ես իր աշխատանքը չեմ խանգարել, ես որ ուզենայի կնկարեի թաքուն, ուր որ պետք էր կուղարկեի, ու վարորդն ինձ ասում է նկարի ուղարկի, ես ոչ վախենալու ունեմ, ոչ էլ, ասի ես քեզ վատություն չեմ ուզում անեմ, ես ընդամենը մի հարց տվեցի ու մի խայտառակ իրավիճակում հայտնվեցի, դաժան ա, Էդմին Մարտիրոսյանն ասում ա, տրանսպորտում պահանջեք, դե պահանջեցի ու ստացա,
Բագնել ջան, ես լավ եմ հասկանում ձեր աշխատանքի ծանրությունը։ Շատ լավ եմ հասկանում։ Չեմ հիասթափվել տղես։ Չեմ հիասթափվել։ Ես այնքան սովի ու դաժան տարիներ եմ ապրել։ Ես իմ երկիրը սիրում եմ։ Ես մեր հասարակության վրա եմ ապշած։ Ինչ ա կատարվում մեր ժողովրդի հետ։ Կներես գնել ջան, եթե հոգնացրեցի, բայց սիրտս այնքան լիքն էր, արդյունք աչքերիս ավտոբուսից իջել եմ։ Նույնիսկ չեմ էլ ֆիքսել ավտոբուսի համարը, չնայած ինչ ֆիքսեմ, ամեն օր էս վիճակն ա, ամեն օր էլ էս վիճակն ա, ժողովուրդը չգիտեմ ինչ ա դարձել։ Լավ մնա տղես, պայքարենք, հույս ունեմ ես այդ թունելի լույսը տեսնելու եմ, անպայման եմ տեսնելու։ Լավ եղի տղես, կներես, որ հոգնացրեցի։ Հա, մեկ էլ խանութներին ասում եք հդմն, հդմ եմ ուզում ծանրանալով տալիսա, ասում եմ քարտով վճարեմ, մենք այդ ծրագիրը չունենք, ասում եմ ապրանքը փոքրացրել ես, գինը բարձրացրել ես, ինչ ա կատարվում, հոչի թանգացել, ոչ ալուրը, ոչ շաքարավազը, հակառակի չել ա գները, դուրդ չի գալիս, ասում եմ գնա ուրիշ տեղից առ, այս ենք գնել ջան, այս ենք ցավդ տանեմ, դե ինչ ասեմ, Աստված թող մեզ օգնի, թող մեզ համբերություն տա, ես հավատում եմ մեր վաղվա օրվան, սիրտս ուղղակի շատ նեղված էր, շատ լիքն էր, ուզեցի, որ անպայման մեկն ու մեկի հետ կիսվեի, լավ մնա տղես։